Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում խաչմերուկն է։ Ամեն շաբաթ ես ուրախությամբ եմ հետևում համայնքում տիրող մշակութային անցուդարձին և բնականաբար նաև ձեզ եմ ներկայացնում, թե ինչ հետաքրքիր ներկայացումներ և համերգներ կան, որոնք որ մասնակցությամբ են տեղի ունենում մեր հայտնի և տաղանդավոր հայազգի արտիստների հետ միասին։ Սիրելի հեռուստադիտողներ, այս շաբաթ էլ բացառություն չէ, շատ հետաքրքիր մի վերնագրով ներկայացում է սպասվում մարտի 31-ին, «Փեսատ ուր» է կոչվում այս ներկայացումը և հենց այդ առիթով ինձ է տաղավարում է պիեսի հեղինակը Թալին Բաբայանը, ով նաև ռեժիսորն է ներկայացման և դերասաններից Հարութ Սողոմոնյանը, ողջույն։ Բարևս։ Մեծ սիրով եմ ձեզ հյուրընկալել իմ տաղավարում, որովհետև ինձ համար շատ հետաքրքիր էր, որ սա «Փեսատ ուր» երկուսն է և առաջինը ես լսեցի, որ շատ մեծ լավ արձագանք է ստացել և նույնիսկ շրջագայել է մի քանի քաղաքներով։ Թալին, կպատմես ինչպես սկիզբը դրվեց այս ներկայացման, խոսենք նախ և առաջ «Փեսատ ուր» մեկից, ոնց ծնվեց գաղափարը, ինչպես ստեղծվեց պիեսը և հետո արդեն նրա տրամաբանական շարունակությունն է, չէ՝ «Փեսատ ուր» երկուսը։ Անշուշտ, այո, 2013-ին սկսավ թատրոնը, Նյու Յորքը սկսանք, և խոսակցություններին մեջ են թատրոնը սկսավ, բարեկամ, բարեկամուհիներու հետ, կխոսինք մեր սերունդին մասին, մեր ընտանիքներու մասին, ինչպես է կյանքը Ամերիկա, որ ծնած ենք և հայ ենք, և ինչպես լեզուն կխոսինք, և գուզենք, որ շարունակել հայկական մշակույթը, բայց դարբեր է երբեմն, գիտես, միշտ հայրու հետ չենք շրջապատված, especially New York, և դես սկսանք տեսնել, որ հայերն ալ կշպենք, որ օդարներու հետ, և ասանք ընտանիքներու մեջ ալ փոփոխություններ գլայնք, որ սո մտածեցի, որ կրեմ ասոր մասին, մեր սերունդին մասին ասկան նյութմն է, և կամեդիով ըրինք, խնդալով, սո սկսանք առաջին մեկա 2013-ին, հետո ամեն մար չատ սիրեց, սո սկսանք հրավիրվիլ դարբեր քաղուտներ, Boston, Philadelphia, Washington, New Jersey, զանազան դեղեր, հետո Los Angeles ալերածինք մեկ անգամ, հետո երկրորդ մասը կրեցինք, ով որ դեսազերը սին, որ նորեն գուզենք տեսնել, գուզենք ուրիշ մաս մն կրեց, կրեցի և մարդ 2017-ին New York City դեբյույ եղավ, հետո աս Boston նորենք հացինք Washington և հիմա, որ Los Angeles է մեկ տարի է, հոս հիմա պեմատրենք մարդ 31-ին և շատ պաղտավոր ենք, որ շատ դաղանդավոր Los Angeles-ի թերասաները և թերասանուհիները մեր թատրոնին մեջն են։ Աստ երևույթին լուրջ թեմա է քննարկվում, բայց կատակերգական ժանրի միջոցով, որը շատ հաճախ ավելի հեշտ է հասնում մարդուն, որովհետև ծանրացնող չէ, կարողանում ես վայելել ամբողջ ընթացքը ներկայացման և ինչ որ պիտի հասներ, այն հաղորդագրությունը, մեսեջը վերջ-վերջո հասնում է տեղ։ Այո, այո, շատ։ Եվ ինչն է հետաքրքիր ձեր գործունեության մեջ, Թալին, որ ամեն քաղաքում փաստորեն համագործակցում եք տեղի դերասանների հետ, այդ դրա դժվարության մասին կխոսես, հեշտ է հարմարվել ամեն անգամ նոր թատերախմբի հետ։ So, երբ որ դեպ խումբը Նյու Յորք էր, որ հիմա, որ ես հոս եմ, մտածեցինք, որ աստեղի թերասաններու հետ ենենք, և 20 հոգի գա խումբին մեջ, սո մեծ խումբ է, բայց գրծանք շատ-շատ լավ անցեր պերել քովքովի, գամ քաղութենգը ճանչնային, գամ ընգեր-ընգերույներ, որ գամ թերասաններն կամ ուզեցին նոր պրոժեկտի մեջ ըլալ, սո գամաց-գամաց քովքովի պերենք շատ լավ խումբը և Եվ այս խմբի վառ ներկայացուցիչներից մեկն էլ հենց պարոն Սողոմոնյանն է, Հարութը, երբ ստացաք առաջարկը Թալինի այս ներկայացման մեջ դուք էլ խաղալու, ծանոթ էիք «Փեսատ ուր» ներկայացմանը։ Չէ, ծանոթ չէի, Թալինին էլ ծանոթ չէի։ Բայց ընտանեկան գաբերգային։ Այո, գաբերգային, Թալինին ծանոթացա, առաջին անգամ, որ հետը խոսակցություն ունեցա, սիրեցի իրեն, այսինքն իրեն մոդեցումը արվեստի հանդեպ։ Այո։ Եվ ասի, որ եթե պետք ունենաս, ես պատրաստ եմ։ Եվ երկու օրվեջ տելեֆոն հրավ ինձ։ Հիանալի է, իսկ ինչ կերպար եք մարմնավորելու այս ներկայացման ընթացքում։ Ես իմ պեսաս է խնդիրը, իմ աղջիկաս ամուսինը լալիկն է, մի քանի տեկնածուներ կան, սո ես խոշորացույցով նայում եմ, որ լավակույնը ընդրեմ, որ աղջիկաս համար լավակույն պեսացուն։
շատ հետաքրքիր է։ Դուք եք համաձայն, որ այս թեման սփյուռքում շատ կարևոր եւ արդիական է իսկապես կարողանալ հետեւել, որ մեր երեխաները ճիշտ ընտրություն կատարեն։ Գիտեք ինչ, շատ կարևոր է ասիկա։ Քանի ամեն ընտանիքի մեջ գបադայի գոր օդարամուսություններ եւ աս իմ չեմուզեր գրնամսել որ աս պիեսին 60% անգլերեն է անգլերենով է այսին որբեսի նոր զերունտը հասկանան քան հետաքրքրվին քանի լեման հայրենն ենք պիտի չի կանատ նոր զերունտը նորեն դարեցները պիտի կան որ արդեն գիտեն իրենք աս բաները ահա Ուրեմն նախատեսված է հենց երիտասարդների համար ներկայացումը եւ բնականաբար այո թեման այնպեսին է որ հաստատ հետաքրքրելու է եւ եթե լեզուն էլ իրենց հասանելի լինի կլսեն եւ մյուս անգամ միգուցե իրենք պահանջեն որ ներկայացումը հայերեն դրեք կամ նույն ներկայացումը հայերենով նայենք չէ հուսանք այդպես է լինելու որտեղ ոնց հասկացար ներկայացման գերխնդիրը նաեւ հայապահպանությունն է Սիրելի հեռուստատողներ այս պահին ունենք տեսանյութ դիտենք որից հետո կշարունակենք մեր զրույցը Tuvara and Ari. Lara and Ari. Genasi. So, you think finding the groom is the hard part? How about planning the wedding? I don't want this kind of wedding! Shut up! We're giving you the wedding of your dreams! With two sets of Armenian parents. We will give you the maid of honor and the best man if we get to pick the church. While the groom is preoccupied. This is work. I gotta take this. Detective Apovian. And old suitors come to light. Lara Jan, Jigar Jan, Khayli Khubi, Anush Jan, Jan Jan, inchpes es? Yeah, I mastered the art of hiding from your parents a long time ago. Not to mention a new one, all the way from Russia. Ah, this must be my bride, Lara! Meanwhile, Mids Maidig is busy finding your brother a bride. Hello! Yaya singles from the Bosphorus to Beirut. Competing with a local matchmaker. Spasi! Salut! And getting a wedding planner involved in the mayhem. I thought I was planning one wedding, not three. Is all of the madness worth it? And do we even make it down the aisle? Find out when Where's Your Groom? Pesat Ure Part 2 performs in a community near you. Do you think all these problems are because of us? No way! Hey, what's the best enough game? Come on, we go to disco! Parev says, Where is the groom? Pesar Ure. Taderakhaghe. Քրվազի Տալին Բաբայանի գոմե այս մարտի 31-ին պիտի ներկայացվի Վաչեւ Թամար Մանուկյան Performing Arts Center Pasadena Come and see Խն Տալեն գմարիս գսվասենք Պատրաստ եք արդյոք մարտի 31-ին ծիծաղալուց ուշաթափվել ուղղակի ինչպես նշեց քիչ առաջ տեսահոլովակի մեջ Հարութը այո իսկապես շատ զվարճալի ներկայացում է սպասվում մարտի 31-ին Փեսատ ուրե վերնագիրը կրող եւ ես շարունակում եմ հանդիպել ներկայացման թատերախմբի անդամների հետ ուզում եմ ձեզ ներկայացնել Ալին Խանջյանին եւ Սոսե Վարժապետյան ճիշտ նշեցի չէ շատ ուրախ եմ որ իմ տաղավարում եք այս պահին ինձ շատ հետաքրքիր է ինչպես ստացվեց որ դու համագործակցում եք Թալինի հետ այս ներկայացման շուրջ Ալին կպատմես խնդրում եմ եւ նաեւ ինչ դեր ես Անշուշտ Ցալինի իմ ընկերուհիս է, ուրեմն մի քանի ամիս առաջ ընկերային կետի վրա ցուրս էին կելել, ուրեմն իմս ընկերուհիներս մեկը, որ իրեն հետ արդեն թերասանություն ուրած էր 5 տարի առաջ Ուրեփեսաս առաջին բաժնին, ուրեմն իրեն հարցուց, «Աստեղ պիտի ներկայացնես,
Եվ սավ այո անշուշտ մարդին պիտի ներկայացնեմ եւ հոն արդեն մենք երկու քնից իրեն միանգամից նույն միտքը երկուսից գլխում էլ փայլատակեց այսպես որ հենց այս ներկայացման շրջանակում համագործակցելու եք իսկ կերպարը որը որ մարմնավորելու ես հոգեհարազատ է քեզ թե տարբեր է քեզանից մի քիչ հոգեհարազատ է որովհետեւ դեբրայի անունը ուրեմն ինքը օդար է հայ չէ եւ հետաքրքրական է որ երբ օդար մը կամ ոչ հայ մը բերենք մեր շրջանագին կամ մեր ընտանիքի մեջ ինչպես հանկարծ այդ օդարին դեսանգյունեն կտեսնենք այդ բոլոր չափազանցությունները մեր ծնողքի մեջ մեր բարեկամների մեջ մեր ընկերների մեջ ուրեմն հետաքրքրական է որ այդ օդարը ինչպես կուքատ հայ ընտանիքին մեջ եւ այդ բոլոր ամուսնության շրջանի նշանդուկի շրջանի այդ բոլոր որոշումները որ պիտի լինեն որ կադագերգությունը արդեն ատոր վրա է շատ հետաքրքրական է որ ինչպես ինքը գարդահայտվի կամ ինչ կսկա բիսի թեպք մտեսնելով հետաքրքիր է սոսը քանի որ կարծում եմ երկար տարիներ է չէ դուք վերածվում եք միացյալ նահանգներում ես վստահ եմ որ անընդհատ դուք բախվում եք հարցի հետ թե սերունդները պիտի ընտրեն արդյոք գնան սրտի հետևից եւ հետևեն սրտին անկախ ազգությունից թե այնուամենայնիվ մենք լինելով փոքրաթիվ ազգ այսինքն քիչ եմ հայերի քանակ աշխարհով մեկ փորձենք այնուամենայնիվ պահպանել հայությունը եւ մնանք մեր շրջանակներ մեջ էսպես հայերի հետ ամուսնանանք։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը որպես անհատ այս հարցի շուրջ։ Այսինքն հայաբարբարություն գետնի վրա թատրոնի ասպարեզին մեջ։ Չէ, առանձնորի մեջ։ Ընդանուրի մեջ շատ հետաքրքրական է Տալինին գրած ծևը աս թատրոնը, որովհետև Տալինը ուրեմն երդասարտները 3 տարբեր սերունդ կա, որ երրորդ սերունդը մեծ մաման է, որ յայա Բոլսահայ Մոլիսեն քախտած է 3 սերունդ ուրեմն Կովկովի ու Գրանգոր եւ Տալինին միտքը դե որ ցույց տա որ ինչպես 3 սերունդ իրար հետ հագասություններ կան քաղապարներու հագասություններ կան որ այսինքն միջակ սերունդը ուրեմն միջին արևելքեն եկած է նոր սերունդը հիմակվա սերունդը հոս ծնած մեծած ամերիկա հայերեն Եվ միջին արևելքի սերունդը, ուրեմն ծնողները, ասեմ, գործեն իրենց սովորությունները շարունակել եւ բարդացրել իրենց զավակներուն։ Հայաբահպանության գալով հորը թերը գերբարը, որ Հարութը գխաղագոր, միշտ գսեք, որ հայերեն խոսեցեք կամ ինչու հայերեն եւ այլն, շատ հետաքրքրական է, որ նույնիսկ այս նոր սերունդին մեջ գա այդ հայաբահբանությունը միևնույն ադեն գա այդ բանը որ նոր սովորություններ բանեն օրինակ համար գուզեն որ հայ երկիչներ ծնողները հայ երկիչներ գուզեն որ հարսանիկին որ Հարութ Պամբոկչյան է կամ մամիսն է երկողը բայց նոր սերունդը դիջեյ գուզեմ գսե Շատ ժամանակի շատ դժվար է այդ հարցը իսկապես կարգավորել, բայց նման ներկայացումները գալիս են օգնության մեր գերխնդրին, որպեսզի կարողանանք իսկապես պահպանել համայնքը հայեցի ավելի։ Սիրելի հեռուստատողներ, հիշեցնեմ, որ ներկայացումը տեղի ունենալու AGBU Վաչեթ Համար Մանուկյան կատարողական արվեստի կենտրոնում մարտի 31-ին եւ տոմսերի համար դուք տեսնում եք տեղեկատվություն, որը հեռուստաէկրաններին է։ Իսկ գովազդից հետո մեզ միանալու են թատերախմբի հաջորդ անդամները։ Harout says, where is the groom? Pesar ure. Taderakhagh kervazi Taleen Babayani gome. Ais mardi 31-in bidi nergayatsvi Vajabedin Tamar Manukyan Performing Arts Center Pasadena. Come and see. Khan Taleen gmaris. Gsvasenk.
Սիրելի հեռուստադիտողներ, շարունակվում է խաչմերուկը և ես շարունակում եմ բացահայտել հետաքրքիր հանգամանքներ Փեսատ Ուրե ներկայացման մասին և հարցազրույցներս ներկայացման մասնակիցների հետ։ Այս պահին մեզ միացել է Զավեն Դեմիրճյանը, դերասան, և կրկին վերադարձել է Թալին Բաբայանը։ Ողջույն, ողջույն։ Զավեն, պաստորեն Փեսան հենց դու ես ներկայացման մեջ։ Կպատմես, ինչ Փեսա ես, ինչ կերպար ես, արդյոք քեզ նման է կյանքում, թե լրիվ դերասանական խաղի արդյունք է։ Լրիվ նույնը չենք, ինքը մի քիչ տարբեր է ինձ մեջ, որտեղ ինքը ոստիկանի պես փամն է, որ չար մարդոց հետև են գված է։ Ահա։ Ուրեմն ես ադիչեմ եմ սովորական կյանքիս մեջ։ Շատ բարի։ Բայց ուրիշ երկու տեխնազու կա։ Մեկը, որ ռուսական հայ, ասանք, ալիգարք մն է, և ուրիշ մը գա, որ ամերիկացի դղա մն է, և ես հայ դղան եմ, և հարսը աս երեք տեխնազուներուն հետ գխաղագոր։ Պետք է որոշում կայաց։ Այո, և պետք է որոշում։ Որը հարսանիքի ադեն է, որ ձնողները քովքովիկ ու կանգոր հարսնալ կիչմը գչղայնը նագը, որ ձնողները ասանք սկսան հարսանիքը ծերքեն արնել, սկսի մտածել, ինչպես կլագյանքը, եթե հայումը հետ չեր, եթե օդանիմը հետ կլար, և հեսացուն սպաղված է քորձով, ասանք դարպեր թեմաներ, տարբեր թեմաներ, այո, իսկապես պաստորեն բարձրացվում են այս ներկայացման ընթացքում, և այդ ամենը, ինչքան որ ես հասկացա, այնքանով է ուրախացրել Զավենին, որ նա մանկուց հենց սեր է ունենցել, այսինքն դեռ շատ ավելի 7000 տարիներից դեպի թատրոն, այդպես է։ Այո, ես որպես դիգ էի Մարի Մանուկյան, Դեմիրջան Վարժարան, AGBU, հոնդեղը թերասաններ կային, և ահավոր գազմագերբություն մը գար, թերասան փորձնելու, սո մենք, որ ամերիկա ձնած էինք և հայ էինք, ահավոր առիթ ունենք ամերիկյան աս թերասանությունը սորվելու և փորձնելու պեմի վրա, սո շատ ահավոր առիթ մներ, որ ադ թբրոցը մեզի դվավ, և… Եվ այդ փորձը արդեն կարողանում ես փոխանցել Թալինի հետ համագործակցելով։ Ճիշտ։ Ունենք փորձերից կարճ հատված, որը կարող ենք այս պահին դիտել միասին։ Khanjian brand is a very popular wedding venue. I have some contacts there, so depending on the menu, we could probably get it down for about 185 a head. Հիմա նաև, ասոր հետը ավոր բազան լխկն են, these Americans, they don't know how to negotiate with Armenians. The streets were our schools. Not me. I went to AUB. AUB stands for American University of Beirut, the Harvard of all the Middle East. Սիրելի հեռուստադիտողներ, եթերում խաչմերուկն է և Փեսատ Ուրե ներկայացումն է մոտ ապագայում սպասվում, մարտի 31-ին հաշված օրեր են մնացել, այնպես որ շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը նշված տարբերակներով մեր հեռուստաէկրաններին, Թալին, այ առհասարակ կարծում եմ, որ համայնքում քիչ են արևմտահայերենով ներկայացումները, այդպես է թե չէ։ Այսինքն արևմտահայ դերասանների մասնակցությամբ ավելի քիչ են մեր Լոս Անջելեսում ներկայացումները, դու ես նկատել նման բան։ Այո, ասալ մեզի համար ալ հաջույք է, որ աս թադրոնը պեմատրենք կաղութին համար, որդև զանազան սերունտներ գան թադրոնի մեջ, դարպեր դարիքներ, անոնց մեգան, որ իրենց մեգը սորվինք, հետո մենք ալ գսորվեցնենք հաչորդ սերունտին, և ինչ որ թադրոնին պեմին եդևը, որ գլագոր մեր խումպին հետ, անալ ինձի համար շատ մեծ հաջույք կուտա, անգամը նույնիսկ հարսմ է պեսամիրարուկ դան թադրոնին մեջ են, և որքան նոր ընգերույներ ամեն մարդ իրարու էց ձանոթացան, հայեր, որ իրարու էց չեն ճանսած, իրարուս թադրոնին մեջ են ընգերացան, սո նոր կաղոտ կշնվի, սո անալ շատ աղվոր մաս մեն է թադրոնին մասին։ Որինակ ես շատ մարդոց ծանութացա, որ հեջ չէի կիտեր, որ հայկական մտնոլորդի մեջ էին, կամ խումպի մեջ էին, որ աս թադրոնը չլարն է իրենց հետ չի միանայի։ Ավոր արիտ էր։ Իսկապես թատրոնը և առհասարակ նման մշակութային կենտրոնները, որոնք որ կարողանում են կապել հայերին, որակով, տաղանդավոր լավ հայերին, գինչ ունեն ուղակի, նամանավանդ երբ ապրում ենք Սփյուռքում։ Թալին, կան արդյոք պիեսներ, որոնք դեռևս նոր ես
հանձնում թղթին եւ միգուցե հետագայում շարունակես հենց այս նույն գործունեությունը։ Հուսամ փանը վրագա որ աշխատիմ գոր եւ ուրիշ պրոյեկտներ անունիմ դոկումենտարի արցախի մեջ ֆիլմերի անցալամար։ So yes հայկական ասկիս երգերիս սպյուրքին անունի շատ մոտ կսկամ եւ ինչպես ուրիշի շատ հաջողիկ կարնեմ եւ որ հայերու հետ աշխատիմ եւ հայկական նյութեր քաղցին գտեմատրենք։ Եվ որպես հաղորդման այսպես վերջին հատված, եթե ունեք խոսք հեռուստադիտողներին, առհասարակ կարծում եմ, որ այս ներկայացումը պիտի գրավի ամեն տարիքի հանդիսատեսի, այդպես է թե չէ։ Ունեք խոսք, որ հատուկ ուզում եք ուղղել հեռուստադիտողներին։ Ամեն սերունդները հաջույք կանեն թատրոնեն եւ գհրավիրենք ամբողջ Los Angeles քաղաքին, որ մեր խումբը կհանդեսնեն Where is your groom part 2 Pesat Ure, գիրագի մարտ 31 ժամը 6-ին Pasadena Vachev Tamar Manukyan Performing Arts Center-ը։ Սկանչելի թատրոն դիտելա, ուրախությամբ կսպասենք։ Սիրելի հեռուստադիտողներ, դե ինչ, այս շաբաթվա համար մենք նախատեսել ենք այսքանը, ես հուսամ, որ բոլորի տեսնելու ենք մարտի 31-ին, Pesat Ure ներկայացման ընթացքում, եւ ինձ մնում է միայն ձեզ մաղթել ամենայն բարիք եւ հաջողություն եւ լավ ներկայացում, որպեսի լինի եւ արժանանաք հոտնկայս ծափարությունների։ Շատ շատ շնորհակալ ենք։ Այս շաբաթվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հաջողություն։ Parev says, where is the groom? Pesat Ure. Taderakhagh kervazi Taleen Babayani gome. Ais mardi 31-in bidi nergayatsvi Vajev Tamar Manukyan Performing Arts Center Pasadena. Come and see. Khn talen gmaris. Gsvasenk.